ես ցավում եմ, որ վրիպետ ուշադրությունից նաև այդ ձևակերպումից, որ Ռիգայում այդ գագաթաժողովի ժամանակ այդ արևելյան ճարտարապետությունը մի կետ կար, այդ վերջնական դա կոչվում է Ռիգայի սամիտի գագաթաժողովի որոշում չի գործված, հռչակագին. Այնտեղ հատուկ նշված է, որ Եվրոմիությունը պատրաստ է Հայաստանի հետ սկսել բանակցություններ այդ օթային հարցերի հետ կապված, ավիացիայի հետ կապված. Նույնը գրված է մի տարի առաջ Վիլնյուսի գագաթաժողովից հետո. Ստացվում է, որ մի տարվա մեջ մենք չենք սկսել բանակցություններ. Ուրեմն կկարկանում ենք, մենք շրջապատման մեջ ենք, նաև այդ թվում մասա օթային, չէ՞, որ այդ օթային կապը աշխարհի հետ մեզ համար կյանքի խնդիր է, հասկացաք, չէ՞, դա քննարկման խնդիր չի, որ ասենք ինչ-որ մեկը ինչ-որ մի բան ասեց, ինձ դուր չեկավ, ես պատասխանեցի, դա ապրելու խնդիր է, այս երկրի գոյատևելու խնդիր է, ուրեմն օթային կապի հետ կապված, ավիացիայի հետ կապված խնդիրները առաջնահերթ են նաև կառավարության համար, ոչ միայն հասարակության համար։ Ոնց ենք մենք հաղորդակցություն կապվում աշխարհի հետ։ Ուրեմն, ոչ միայն կառավարությունը անպայման այդ բանակցությունները սկսել։ Ու գիտեք, մանդատ պետք չի վերցնել, այդ մանդատը կա, Ռիգայի գագաթաժողովի որոշումները, դա ուժ և Եվրոմիության, և Հայաստանի համար։ Մեզ կոչ են անում, Եվրոմիությունը պատրաստ է բանակցությունը։ Ու ինչի ես հիմա օթային կապի հետ կապված հարցեր բարձրացրեցի, պարզ է, մեր կապը աշխարհի հետ ոթով է գնում ու կարևորագույն մասն է, չէ՞։ Ինձ շատ մտահոգում է, իրար հետևից ռեյսերը փակում են, Պրագա, Վարշավա, շատ զարմանալի է, ես շատ եմ դուգինեք, շատ եմ գնում Եվրոպա, շատ եմ լինում տարբեր երկրներում, օգտվել եմ և Պրագայում, և Վարշավայում, լեփ-լեցում ռեյսեր, այդ ինչ է դեկապատվել փակում։ Միգուցե ինչ-որ ընկերություն, ինչ-որ երկրի ուզում է մոնոպոլիզացնել, ու հետո ասենք ամեն տոմսը ձեր վրա, մեր վրա ծախի ասենք 1000 դոլարով, օրինակ եմ ասում, հիմա ինձ սկսեցին մտածել, կարող է ինչ-որ մեկը ուզում է մոնոպոլիզացնել, ես ունեմ տվյալներ, որ պահանջում են փակել Երևան Կիև ռեյսը, ես ունեմ հավաստի տվյալներ։ Ինչու՞, դուք տրել եք Կիևով Եվրոպա, ես տրել եմ 15 անգամ այս վերջին մի տարվա ընթացքում, շատ հարմար ռեյս է, շատ հստակ աշխատում են իրան, ու բավական էժան, գները էժան, նայեք ինչ անում Վրաստան, դու գիտեք Քութայիս, Եվրոպայից Քութայիս ինչ գնով դու կարող եք մտնել, գինը կասեմ չեք հավատա, ասեք 80 ევրո, Եվրոպայից